Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկայ է գտնվել Երևանում Գալոյանի եղբայրների անունը կրող փողոցի անվանակոչման հանդիսավոր արարողությանը։ Միջոցառմանը ներկա Գալոյան ընտանիքի անդամները առանձնակի կարևորելով անվանակոչման նախաձեռնությունը նկատել են, որ այն Գալոյան եղբայրների տարիների աշխատանքի յուրովի գնահատական է, ինչի համար իրենց խորին երախտագիտությունն են հայտնել Հանրապետության նախագահին և Երևանի քաղաքապետին։ Ներկայացնելով Մուսայել, Ալեքսանդր և Գալուստ Գալոյանների կենսագրությունները, բանախոսները նշել են, որ նրանք կարևոր ներդրում են ունեցել հայրենիքի գիտության, մշակույթի ու բժշկության զարգացման բնագավառ և գնահատելի է, որ նրանց անունով անվանակոչվել է հենց Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի հարակից փողոցը, ինչը յուրովի հարգանքի տուրք է նրանց վաստակի առաջ։ Այնուհետ կատարվել է փողոցի անվանատախտակի հանդիսավոր բացումը, որի պատիվը վերապահվել է Գալոյանների ընտանիքի անդամներին։ Հարկ է նշել, որ դեռևս 2015 թվականի հոկտեմբերի 28-ին Երևանի ավականին որոշում կայացրեց Երևան քաղաքի Սարմենի փողոցի և Մարշալ Բաղրամյան փողոցայի միջանկյալ ճանապարհահատվածն անվանակոչել Գալոյանի եղբայրների անվամբ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Գարեգին Մուշիկյանի, Ստեփանակերտի փոխքաղաքապետ Սուրեն Թամրազյանի և Նոր Մարաշ վարչական շրջանի ղեկավար Վաղինակ Մկրտչյանի հետ միասին ներկայ է գտնվել Մարաշի վերածնության արդեն ավանդական դարձած տոնին։ Երևանի քաղաքապետը զրուցել է տոնախմբող Նոր Մարաշցիների հետ, շնորհավորել նրանց Մարաշի վերածնության տոնի արդիվ և մեկ անգամ ևս վստահեցրել, որ Նոր Մարաշում առաջիկա տարիներին ևս շարունակվելու են վարչական շրջանի զարգացման ծրագրերը։ Այնուհետ քաղաքապետ Տարոն Մարգարյանը հետևել է Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում կազմակերպված տոնական միջոցառմանը, որի ընթացքում ելույթներով հանդես են եկել անհատ կատարողներ, պարախմբեր ու ազգագրական համույթներ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Լևոն Ալթունյանի և առողջապահության ոլորտի պաշտոնատար մի շարք անձանց հետ ներկայ է գտնվել Լևոն Հովանեսյանի անվան սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտի հիմնադրման 55-ամյակի նվիրված գիտությունների ազգային ակադեմիայում անցկացված համաժողովի բացմանը։ Շնորհավորելով ինստիտուտի հիմնադրման 55-ամյակի արդիվ և ողջունելով համաժողովի անցկացումը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը բարձր է գնահատել ինստիտուտի դերը առողջապահության ոլորտում։ Երևանի քաղաքապետը համոզմունք է հայտնել, որ երկօրյա համաժողովի ընթացքում փորձի և մտքերի փոխանակումն իր հերթին կարևոր դեր կունենա սրտաբանության բնագավառի արդի մարտահրավերների հաղթահարման գործում։ Լևոն Հովանեսյանի անվան սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտի 55-ամյակի արդիվ քաղաքապետ Տարոն Մարգարյանը Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով է պարգևատրել ինստիտուտի կլինիկական լաբորատոր ախտորոշման բաժանմունքի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վիլիս Մկրտչյանին, սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտի արիթմոլոգիայի բաժանմունքի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սվետլանա Գրիգորյանը, ընդհանուր սրտաբանության բաժանմունքի վարիչ բժշկական գիտությունների տեխնացու Հայկ Քամ Ալյանը և ինստիտուտի ինտերվենցիոն սրտաբանության և կլինիկական էլեկտրոֆիզիոլոգիայի բաժանմունքի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Հովանեսյանն էլ պարգևատրվել են Երևանի քաղաքապետի պատվոգրերով։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության Յենա քաղաքի քաղաքապետ Ալբրեխտ Շրյոթերի գլխավորած պատվիրակության հետ, որը Երևանում է Յենա քաղաքի ֆիլհարմոնիկ նվագախմբի համերգների անցկացման նպատակով։ Հանդիպանը ներկայ է գտնվել նաև Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգև լիազոր դեսպան Բերնհարդ Մաթիաս Քիսլերը, ընդգծելով հայ-գերմանական հարաբերությունների ներկայիս բարձր մակարդակը, որում մեծ է երկու երկրների դեսպանների դերը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը նկատել է, որ պետք է հետևողական աշխատանք տանել նաև երկու պետությունների քաղաքների միջև ևս գործնական կապեր հաստատելու հարցում։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Յենա քաղաքի քաղաքապետ Ալբրեխտ Շրյոթերը նշել է, որ տպավորված է այն ամենով, ինչն արդեն հասցրել է տեսնել Երևանում, նաև հույս է հայտնել, որ երկու քաղաքների միջև կձևավորվի փոխշահավետ համագործակցություն։ Հանդիպման շրջանակում Ալբրեխտ Շրյոթերը քաղաքապետ Տարոն Մարգարյանին հրավիրել է ներկա գտնվելու հոկտեմբերի 3-ին կայանալիք համերգին, նկատելով, որ Երևանին ընդառաջ այն կլինի Գերմանիայի նվերը Երևան քաղաքին։